Բարի երեկո, եթերում է Մարդկային գործոնը։ Մենք պարբերաբար խոսում ենք տարատեսակ ակտուալ թեմաներից եւ մոռանում ենք, որ Հայաստանի Հանրապետության եւ ցանկացած կայացած պետության հիմնական ներուժը գիտությունն է, եւ գիտությունն է, որ հանդիսանում է ամուր հիմք պետության զարգացման եւ կայացման գործում։ Հայաստանի Հանրապետությունում գիտությունը որպես երկրի անվտանգության ապահովման, տնտեսության զարգացման, կրթության, մշակույթի եւ հասարակության առաջընթացի կարևորագույն գործոն գտնվել է որպես մշտական գործընթաց պետության ուշադրության ներքո։ Հանրապետության գիտական ներուժը որոշ հաշվարկներով կազմում է մոտ 20,000 մարդ։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից ֆինանսավորվող գիտական ծրագրերի եւ թեմաների իրականացման գործում ներգրաված են մոտ 7000 գիտնականներ եւ գիտական աշխատողներ։ Սա իհարկե ըստ կրթության եւ գիտության նախարարության տվյալների է, սակայն ինչ պատկեր է իրականում, ինչպիսի վիճակում են այսօրվա գիտնականները, ինչպիսի հետաքրքիր հետազոտություններ են իրականացնում, ինչ նոր հոդվածներով են նրանք փորձում լրացնել գիտական բացը, կիմանանք այսօր մեր եթերում, այստեղ ամենակարևորը Մարդկային գործոնն է, բարի երեկո։ Գյուտեր, որոնք ցնցեցին աշխարհը, հայտնագործություններ, որոնք մինչ այսօր կիրառվում են եւ դարձել են մեր առօրյայի անբաժանելի մասը։ Հենց այս գյուտերի հեղինակները հայեր են։ Ով կմտածեր, որ ջրի ծորակի հեղինակը հայազգի գիտնական Ալեք Մանուկյանն է։ Իսկ Քրիստափոր Տերսերոփյանը ստեղծել է ԱՄՆ-ի թղթադրամների կանաչ գույնը, որը հնարավոր չի կեղծել։ Դրա համար նա ստացել է 6000 ԱՄՆ դոլար։ Մազերը չորացնելու սարքը, առանց որի մեզանից շատերը չեն պատկերացնում իրենց առօրյան, 1911 թվականին պաշտոնապես գրանցել է Գաբրիել Ղազանջյանը։ Իսկ առաջին պլաստիկ քարտերը, մեքենայի ապակիների մաքրիչները ստեղծվել է հայազգի գյուտարար Արտաշես Հակոբյանի կողմից։ Մեքենայի ավտոմատ փոխանցման տուփի հեղինակն էլ Արթուր Սաֆարյանն է։ Պաղպաղակի վաֆլեկոնի գյուտարարը Ալեքսանդր Մանուկյանն է։ Բոլորիս հայտնի բանկոմատի հեղինակը Լյուտեր Ջորջ Սիմիջյանը։ Նա ավելի քան 200 տարբեր հայտնագործությունների արտոնագրերի սեփականատեր է։ Հայազգի գյուտարար Ստեփան Ստեփանյանը ստեղծել է բետոնախառնիչը։ Ձերքերով ղեկավարվող հաշմասայլակի գյուտարարը նույնպես հայազգի է՝ Էմիկ Ավակյանը։ Նա, լինելով իծնե հաշմանդամ, օգնեց տեղաշարժման խնդիր ունեցող անձանց իր գյուտով։ 1961 թվականին ԱՄՆ-ի նախագահ Ջոն Քենեդին արժանացրեց նրան պարգևի համաշխարհային նշանակության խնդրի լուծման մեջ անգնահատելի ավանդի համար։ Իսկ թե ինչ հայտնագործությունների, ինչ գյուտերի հեղինակներ են ներկայիս հայ գիտնականները, և թե ինչ հիմնախնդիրներ ունեն այսօր մեր երիտասարդ գիտնականները, կիմանանք այսօր։ Տվեք հրավիրել մեր առաջին հյուրին՝ Գիտությունների ազգային ակադեմիայի երիտասարդ գիտնականների խորհրդի նախագահ Գևորգ Վարդանյանին։ Բարի երեկո։ Շնորհակալություն գալու համար, պարոն Վարդանյան, խոսում ենք անվերջ, խոսում ենք տարբեր խնդիրներից, բայց եթե դիտարկենք հրատապ կերպով, որն է առաջնային խնդիրը այսօրվա գիտնականի։ Այսօրվա գիտնականի բազմաթիվ առաջնային խնդիրներ կան, թերևս ես թվարկեմ դրանցից երկու հիմնականը։ Համեցեք։ Դա սոցիալական վիճակը գիտնականի եւ ոչ ժամանակին, ոչ հարիր աշխատանքային պայմանների ոչ բավարար մակարդակը։ Կարող ենք ասել, որ սոցիալականը հանգում է այն երկրորդին, որը որ դուք նշեցիք։ Թերևս չէ, դրանք առանձին, հա, առանձինը կարելի է նշել, օրինակ աշխատանքային ոչ բավարար պայմանների մեջ մտնում է նաև ինֆրակառուցվածքի ժամանակին ոչ հարիր լինելը։ Այսինքն, եթե դու ցանկանում ես զբաղվել, հա, գլոբալ աշխարհում զբաղվել գիտությամբ, նա մանավանդ փորձարարական գիտությամբ, պետք է ունենաս արդի ինֆրակառուցվածք, գիտական սարքավորումներ։ Ահա այստեղ խնդիր ունենք իրոք։ Գիտեք, Գևորգ, ձեզ լսելով ես ակամայից հետադարձ հայացք եմ նետում եւ հիշում եմ անցյալ դարի անգամ գիտնականներին, որոնք գուցե ընդհանուր մտնոլորտը կար, բայց չի կարելի ասել, որ տեխնիկապես առաջնային զարգացվածություն կար։ Այնուամենայնիվ նույն գիտնականներն են ստեղծում զարգացվածության որոշակի նիշ, շեմ։ Գուցե կա ինչ-որ ոգևորության պակաս։ Ոգևորության պակաս մոտիվացված լինելու։ Իհարկե, դրա այդ խնդիրներն էլ կան, բայց սա պատճառը հետևանքային կապ է իհարկե, եթե ասենք առանձնացնենք նույն երկու ժամանակահատված 91 թվականի եւ
այսօրվա ժամանակահատվածները, իհարկե, օբյեկտիվ պատճառներով գիտեք, որ 91 թվականից հետո բավականին գիտնականներ մի մասը անցան այլ աշխատանքի, մի մասը մեկնեցին հենց արտասահման իրենց աշխատանքը շարունակելով, եւ այստեղ արդեն բավականին մեծ բաց տեղ ունեցավ, վականսիա տեղ ունեցավ, իհարկե, սա օբյեկտիվ պատճառների հանգամանք է նաեւ։ Գևորգ, որքան էլ որ մենք փնովենք անցյալ ժամանակի խորհրդային տարիների կրթությունը, որով առ այսօր գոնե մեր ցերունդը դեռևս առաջնորդվում է, միևնույն է այն ժամանակ բուհը հանդիսանում էր որպես հիմնական բազա նաև գիտության համար։ Այսօրվա բուհը որպես բազա հիմք կարող է հանդիսանալ, եւ արդյոք այսօրվա ուսանողը ունի այդ աստիճանական բարձրացման տարբերակը։ Տեսեք, բուհը իհարկե հիմնական բազան է, երբ ուսանողը այնտեղ կրթվում է, բայց դրանից հետո արդեն անցումը գիտության չի կարող տես կտրուկ անցում տեղի ունենալ, պետք է հենց բուհի, հենց մագիստրատուրայում պետք է, եթե նա ցանկություն ունի ուսանողը շարունակել արդեն գիտության մեջ իր աշխատանքները, պետք է հենց լաբորատորիայում, եթե ինքը զբաղվելու է կիրառական գիտությամբ, հենց սկսի արդեն այդ 2 տարիների ընթացքում հենց իր լաբորատորիայում սկզնական աշխատանքները իրականացնել։ Նկատի ունենք, եթե լաբորատորիան արդեն ասպիրանտուրա եւ այլ եւ այլ։ Եթե լաբորատորիաները հագեցվածություն չունեն եւ գրականության եւ տեխնիկական եւ այլ հարցերում, արդեն խնդիր է։ Դա արդեն խնդիր է, իմ նշած խնդիրներից մեկը։ Շնորհակալություն, թույլ տվեք ներկայացնել այստեղ նստած հյուրերին, նրանցից յուրաքանչյուր այս ասպարեզի այս ճյուղի մեջ շատ կարևոր դերակատարում ունի, ամեն մեկ ունի իր տեսակետն ու կարծիքը։ Նախ այս կողմում Գևորգ Գրիգորյանն է, ֆեյսբուքյան ակտիվիստ, այսպես ասենք, բարի երեկո Գևորգ։ Դուք շատ պարբերաբար ակտիվ գրառումներով եք հանդես գալիս, սա ինչ է, թերահավատություն ներկայիս գիտնականների նկատմամբ, թե ուղղակի։ Չէ, թերահավատություն չէ, ուղղակի նախ ասեմ, պետք էր ի սկզբանե պահպանել սովետական դպրոցը, գիտական սովետական դպրոցը եւ զարգացնել, քանի որ ներկա իրավիճակում պետությունը տալիս են ամենը 200 միլիոն դրամ, ու ինչպես նշեցիք, իրանց ներկայացրածով 20,000 գիտնական ունենք, չէ՞, կոպիտ ասած այդ գիտական զարգացումը։ Մենք դեռ կխոսենք թվերի մասին, ավելի հստակ թվերի։ Բնականաբար այդ գումարները շատ քիչ են, պետք է նաև անել համագործակցության ծրագրեր, գրանտներ, որպեսզի կարողանան մեր հայ գիտնականները համագործակցել դրսի կազմակերպությունների հետ։ Դուք ունեք ինֆորմացիա, որ նրանք չեն համագործակցում։ Ինֆորմացիա չունեմ, բայց ասեմ այսպես, ուրեմն իմ կարծիքով նախ պետք է զարգացնել հայագիտությունը, որովհետև քանի որ այս տարի էլ 100-ամյակն է ցեղասպանության, կարելի է ավելի շուտ կազմակերպել ինչ որ մի ծրագիր, ինչ որ մի բան, որ հայագիտությունը զարգանար։ Ներկա պահին իմ կարծիքով հայագիտությունը շատ կաղում է, կոպիտ ասած չեմ կարծում, որ հայ գիտնականը կարող է, ասենք, գնալ Նյու Յորքում ինչ որ մի համալսարանում հայագիտության ինչ որ ամբիոն լինի, կամ չգիտեմ ինչ։ Ինչ է կամ պայման կապում հայագիտության հետ։ Դե պետք էր հայագիտությունը, քանի որ 100-ամյակն է ցեղասպանության տարի։ Շնորհակալություն Գևորգ, հետաքրքիր է, որ մենք ինչ խոսում ենք, հանգեցնունենք ցեղասպանությանը, երբ այսօր ապրում են այստեղ մարդիկ եւ նրանք ողջ են եւ այսօր ունեն գիտության զարգացման կարիք։ Ներկայացնեմ մեր մյուս հյուրին, աստղագետ Արեգ Միքայելյան, նա համեստորեն որոշեց, որ ես չնշեմ իր մնացած բոլոր կոչումները։ Պարոն Միքայելյան, բարի երեկո, բարի գալուստ։ Հարցը, որը հնչեց Գևորգի կողմից, համագործակցության եզրեր, նորույթների փոխանակում կամ գուցե ուղղակի միջազգային տարբեր ինստանցիաների հետ համագործակցություն, կա նման պրակտիկա մեզ մոտ։ Կարծում եմ, որ կա, իհարկե, եւ բավական ակտիվ։ Այլ հարց է, որ այս վերջին տասնամյակների փոփոխությունները բերեցին նաեւ գիտության նկատմամբ մոտեցումների փոփոխությունների կարիքի, որին մեր գիտնականները պատրաստ չէին։ Արտասահմանում միշտ են այդ ձևով աշխատել, յուրաքանչյուր գիտական խումբ ինչ որ առումով ինքն է հայթայթել իր ֆինանսարումը, թեկուզ պետությունից, բայց այնուամենայնիվ ներկայացնելով ծրագրեր, դիմելով տարբեր դրամաշնորհների, իսկ մեզ մոտ այդպես չի եղել, եւ այդ կտրուկ փոփոխությունը այստեղ ոչ միայն քաղաքական եւ տնտեսական համակարգի փոփոխություն տեղ ունեցավ, այլեւ գիտության նկատմամբ մոտեցումների փոփոխություն, որը դժվարություն էր իհարկե, աստիճանաբար դա հաղթահարվում է։ Երիտասարդ ծերունդը կարծում եմ, որ արդեն բավականաչափ տիրապետում է այս նոր տարբերակին, եւ պետք է որ գնալով առաջընթացը
գրանցվի։ Շնորհակալություն ձեր խոսքի ընթացքում ես տեսնում եի, թե ինչպես մեր մյուս հյուրը Հայաստանի Հանրապետության նախագահի Հովանու ներքո իրականացվող երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրի պատասխանատու քարտուղար Կարլեն Խաչատրյանը գլխով համաձայնության նշան էր անում։ Հետաքրքիր է, Կարլեն, դու կարծում ես, որ երիտասարդ սերունդը գիտնականների կարողացավ փոխել մոտեցման պահը եւ նախաձեռնող լինել առավել։ Իրականում ոչ թե կարողացավ փոխել իրավիճակը, այլ ավելի հեշտ հարմարվեց ստեղծված իրավիճակին։ Ինչպես պարոն Միքայելյանը շատ ճիշտ նշեց, ըստ էության անցումը խորհրդային համակարգից հայաս անկախ իրականության բերեց որոշակի պահանջներ, այդ թվում նաև գիտության ոլորտում, ու գիտնականը, եթե նախկինում պլանավորված հստակ գիտեր, որ ամեն տարի որոշակի իր ֆինանսավորումը ստանալու է, այս ստացված իրավիճակում ստիպված է լինում ինքնուրույնաբար փորձել հայթայթել միջոցներ, որովհետև պլանավորված գումարը պետական բյուջեի շրջանակներում արդեն քիչ էր ու բավարար չէր լիարժեք գիտական հետազոտություն իրականացնելու համար։ Այսինքն առաջարկ պահանջարկ սկզբունքով է արդեն աշխատում այդ գիտությունը։ Չէ, ասի պահանջարկ առաջարկ սկզբունքով, բայց հստակ առաջնահերթություններ կան, ու դա նաև պետական գիտական քաղաքականության մեջ է ամրագրվում, որոնց առաջնահերթ ֆինանսավորում է հատկացվում, իսկ մնացած ճյուղերը ստիպված են լինում այլ աղբյուրներից հիմնական ֆինանսավորումը հայթայթել։ Ու նաև, քանի որ խոս գնաց միջազգային համագործակցության մասին, վստահաբար կարող եմ ասել, որ այսօր մենք էլ ծրագրի շրջանակներում նաև, որ դուք նշեցիք, Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիրը իրականացվում, որի նպատակն է խրախուսել երիտասարդ գիտնականներին, մարդկանց, ովքեր գիտության ոլորտում առաջին քայլերն են անում, մնալ իրենց հաստատուն դիրքն ու տեղը գրավել գիտության ոլորտում։ Մենք ամեն օր այդ երիտասարդ գիտնականների հետ շփվում ենք ու տեսնում ենք, որքան բաց են նրանք, որքան ակտիվորեն են արտասահմանյան տարբեր ծրագրերում փորձում ներգրավվել, ինչու՞ չէ նաև վերապատրաստվելով, դրսում որոշակի հետազոտություններ իրականացնելով, որոշակի գրանտները բերում են Հայաստանում ու իրենց ընկերների, իրենց հետազոտական խմբերում են շարունակում այդ հետազոտությունները իրականացնել։ Այսինքն ամեն ինչ գորշ գույնով ներկայացնելու ես կողմնակից չեմ։ Իրականում այսօր երիտասարդ գիտնականը պրպտում է, իրականում փորձում է որոշակի ծրագրեր գտնել ու հույսը չդնել միայն պետական ֆինանսավորման մասին։ Ու մի բան էլ, եթե թույլ կտաք, նշվեց 200 միլիոն դրամի մասին, իրականում 200 միլիոն դրամ նախագահի Հովանու ներքո իրականացվող ծրագրի բյուջեն է, բայց Հայաստանի Հանրապետության պետական բյուջեյով գիտությանը բավական մեծ գումար է հատկացվում, ու մեծ թե փոքր այդ հարաբերական հասկացում, բայց 200 միլիոն չի վստահաբար, մյուս հյուրերը կարծում եմ դրա մասին կխոսեն։ Շատ հաճելի է, որ մեր շարքերում այսօր կան ավելի օպտիմիստական գնահատական ունեցող մարդիկ։ Մեր մյուս հյուրն է գիտությունների ազգային ակադեմիայի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի գիտ աշխատող Հրայր Ազիզբեկյան։ Հրայր, դուք կարծես գտնվում եք երկու սերունդների միջանցքում, եւ մենք միշտ ասում ենք, որ չկա միջին սերունդ, կա տարիքով մեծ եւ կան շատ երիտասարդներ։ Ինչպիսին է իրականում վիճակը։ Իրականում վիճակը, սենց ասեմ, եկեք օպտիմիստաբար նայենք, ինչպես դուք եք ասում, գորշ դա չի նշանակում սև, հա, այսինքն վիճակը գորշ է, այո, եւ դա նորմալ վիճակ է, որովհետեւ ամբողջությամբ սև չի, ինչ որ բաներ կա, բայց չի կարելի ասել, որ վիճակը գորշ չէ, վիճակը գորշ է, գորշ է ինչը, օրինակ այս տարիքի 30-ից մինչև տենց 50 տարեկան մարդկանց քանակը մոտ 4 անգամ պակաս է, քան ասպիրանտուրայից հետո լքողների քանակը եւ 60-ից անց մարդկանց քանակը, այսինքն դա հատուկ ընդ մարդիկ են, հա, ու հրեր չեն կարող ասել, որ դա 90-ականներից մնացած դառը պատկերն է, որն այսօր մարսում ենք։ Ոչ, բոլորովին դա դրա պատկեր, դրա արտացոլումը չի, որովհետեւ ասպիրանտների քանակությունը չի պակասել այդ ընթացքում, ես 90-ականների չէ, այլ 2006-ի ավարտեմ, այդ ընթացքում արդեն Հայաստանը 10 տարի անկախ էր եւ կարող էր լուրջ քայլեր անել, բայց փաստորեն ես 20 տարվա ընթացքում 25, հա, համարը շատ փոքր մանր քայլեր են գնում եւ ասել, որ դա ինչ որ փոփոխության կբերի, սխալ է։ Օրինակ երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիրը, չէ, հրաշալի բաներ են այնտեղ անում, հա, հրաշալի ծրագրեր են առաջարկվում, բայց փաստացի այն գործում է արդեն մոտ 3 տարի, փետրվարին լրանում է իր կազմավորման 3-ամյակը, եւ այդ ընթացքում տրվել է ամբողջությամբ ընդամենը 300 միլիոն դրամ, այսինքն տարեկան մոտ 100 միլիոն դրամ։ Դա գալիս է, եթե հաշվենք, մոտ 1000-ից 2000
երիտասարդ գիտաշխատող կա, միջինում գալիս է մոտ ասենք մի 20-30 հազար դրամի գումար ամեն մեկի վրա։ Դա ուղղակի ծիծաղալու թվեր են եւ դա ցուցադրել որպես ինչ-որ մեծ հաջողություն շատ սխալ է։ Վիճակը գորշ է, սև չի, հա, բայց շատ գորշ է։ Շատ լավատեսական գնահատական էր։ Թույլ տվեք հենց միջին սերնդի հետ կապված խոս գնաց առհասարակ 90-ականից մնացած օբյեկտի պատճառով, ես սկզբից էլ նշեցի, իհարկե մեծ գործոնը, որ այսօր ունենք հենց միջին սերնդի 35-ից 54 տարեկան խմբում գիտնականների բացը, հենց դա գալիս է 90-ականների օբյեկտիվ պատճառներով, բայց եթե նայենք վիճակագրական տվյալներով, համատենք ասենք 91 թվական եւ 2012 թվականի վիճակագրական տվյալները, կտեսնենք, որ եթե 91 թվականին 35-ից 54 տարեկան խմում գիտնականների թիվը կազմում էր ընդհանուր թվի 54%-ը, այսօր այդ 35-ից 54 տարեկան խմբում 2012 թվականի տվյալներն եմ նշում, վիճակագրական կազմում է 25%-ը։ Սա շատ բացասական է, այսինքն հիմնականը դա միջին սերունդն է, որ պետք է կրթի, սովորեցնի հենց երիտասարդ սերնդին, այստեղ խնդիր ունենք, իսկ միջին սերնդի բացը լրացնել երկու տարբերակ է, ես շատ եմ բազմից եմ նշել, հա, կամ պետք է յետ գան մեր արտասահմանից մեր միջին սերնդի գիտնականները, որը գրեթե անհնար եմ համարում, դրա համար անհնար եմ համարում, երկրորդ տարբերակ պետք է քայլեր ձեռնարկել, որ հենց երիտասարդները մնան գիտության մեջ։ Այսօր այդ տենդենսը, վիճակագրական նույն տվյալները ասում են, որ ընդհանուր թվի 16%-ն է երիտասարդները կազմում, իսկ 91 թվականին այդ տոկոսային հարաբերությունը 10% էր, այսինքն աճ կա այսօր։ Այլ է խնդիրը, երիտասարդը գալով գիտություն, իր տեղը ամրապնդվում է գիտության մեջ, թե որոշակի, ասենք 1-2 տարի հետո թողնում, հեռանում է այլ աշխատանքի կամ մեկնում է արտասահման իր գիտությամբ զբաղվելով։ Այստեղ է հիմնական խնդիրը։ Եվ բացի դրանից, չթերագնահատելով որևէ մեկին, կարող ենք հստակ ասել, եթե գերազանց գնահատականներով է ավարտել, արդյոք նա իսկապես ունի գիտելիքներ, այսինքն շատ երիտասարդներ կան, որոնք կարող են հայտնվել գիտության ասպարեզում, սակայն միշտ չէ, որ նրանք գիտնականներն հավուր պատշաճ չի։ Կարճատև դաթարից հետո մենք կշարունակենք մեր այսօրվա քննարկումը։ Բարձրագույն որակավորման հանձնաժողովում վերջին 1 տարվա ընթացքում ուրեմն եկած շուրջ 600 աշխատանքների 15-17%-ը հետ է վերադարձվում։ Մենք գումար ենք տալիս, որպեսզի երիտասարդ գիտնականը իր գիտական հետազոտությունները միջազգային հեղինակավոր գիտաժողովների ընթացքում հնարավորություն ունի մեկնի ու ներկայացնի։ Հայաստանի Հանրապետության գիտության մասինն է այսօր մեր քննարկումը։ Հայաստանի Հանրապետությունում սահմանվելու է գիտական աստիճանա շնորհման երկմակարդակ նոր համակարգ։ Այս համակարգի ներդրումը հետապնդելու է գիտական աստիճանաշնորհման գործընթացի մեխանիզմների հստակեցում եւ արդիականացում։ Համենայն դեպս այդպես են խոստանում։ Հիմնական նպատակն է համալսարանների գիտական կազմակերպությունների ինքնավարության եւ ինքնուրույնության ապահովումը, միաժամանակ պահպանելով գիտական աստիճանաշնորհման գործընթացում որակի նկատմամբ պետական վերահսկողությունը։ Իսկ թե ինչպես է տեղի ունենում այս գործընթացը իրականում եւ պրակտիկ կերպով, մենք իմանանք հենց այս պահին հրավիրելով մեր հաջորդ հյուրին՝ Բարձրագույն որակավորման հանձնաժողովի նախագահի տեղակալ պարոն Ատոմ Մխիթարյանին։ Բարի երեկո։ Շնորհակալություն գալու համար, պարոն Մխիթարյան, խոսում ենք, քննարկում ենք եւ իսկապես հարցը կարեւոր է։ Ովքեր են ստանում գիտական կոչում։ Գիտությունների տեխնացուի գիտական աստիճան ստանալու համար բոլորը նվազագույն շեմը տարբեր ոլորտներում կարող են տարբեր դրացիչ չափանիշներ առաջադրվել, բայց նվազագույնը սա է։ Նա պիտի ուրեմն ունենա 3 առնվազն տպագրված հոդված գիտական, որոնցից մեկը առանց համահեղինակների, եւ սա ամենախիստ ըստ էության պահանջն է։ Մենք ինչ ունենք Հայաստանում։ Այս չափանիշին իհարկե բոլորը պիտի բավարարեն։ Բավարարելուց հետո նրանք աշխատանքը ներկայացնում են համապատասխան մասնագիտական մարմին, մասնագիտական խորհուրդ, եւ խորհրդում քննարկումից եւ քվեարկությունից հետո աշխատանքը որակավորման գործը գալիս է Բարձրագույն որակավորման հանձնաժողով, որը եւս մեկ անգամ նայում է այդ աշխատանքը։ Եվ Բարձրագույն որակավորման հանձնաժողովում վերջին 1 տարվա ընթացքում ուրեմն եկած շուրջ 600 աշխատանքների 15-17%-ը հետ է վերադարձվել։ Սա նշանակում է, այսինքն չի բավարարել պահանջներին։ Այո, չի բավարարել պահանջներին, մասնավորապես նրանց մի մասում մենք հայտնաբերում ենք արտագրություններ,
մի մասը դրանցից թարգմանած արտագրություններ են, մի մասը նույնիսկ առանց թարգմանության արտագրություններ են, մի մասը որակի առումով չի բավարարում են չափանիշներին, որոնք դրված են համապատասխան կարգերով եւ կանոնակարգերով, եւ նրանք կամ բեկանվում են, այսինքն մերժվում են այդ աշխատանքները, կամ հետ են վերադարձվում մասնագիտական խորհուրդներ կրկնական քննարկման։ Այսինքն արդեն մոտավորապես ճանաչում եք այն մասնագետների ձեռագիրը, որոնք որ ուրիշների համար գրում են ատենախոսություն։ Կայտպիսի։ Ես չեմ կարող բացառել դա էլ, որովհետեւ հատկապես մի քանի բնագավառներ կան Հայաստանում, եւ ես ուզում եմ դրանց նաեւ բարձրացնել, տնտեսագիտությունը, մանկավարժությունը, բժշկագիտությունը, իրավագիտությունը, որտեղ հետ վերադարձված աշխատանքների թիվը շատ մեծ է, եւ Բարձրագույն որակավորման հանձնաժողովը վերջերս նկատողություն հայտարարեց 10 մասնագիտական խորհուրդների, որտեղից տարվա ընթացքում 5 եւ ավելի աշխատանք փաստորեն որակին չէին համապատասխանել եւ մենք վերադարձրել էինք։ Շնորհակալություն Ատոմ հրայր, օրինակ հիշում եք ինչպես դուք ստացաք ձեր գիտական աստիճանը։ Ես իմ գիտական աստիճանը ստեղ չեմ ստացել, ստացել եմ Ֆրանսիայից, հա, Ֆրանսիայում ես ֆիզիկայի դոկտոր եմ։ Ինչպես էր այդ գործողությունը ընթանում, նույն ընթացակարգը։ Գործողությունը այնտեղ կոնկրետ հստակ քայլերի հերթականություն կար, համատեղ ասպիրանտուրա էր, պաշտպանությունը տեղի ունեցավ Երևանում, այնտեղից եկան մասնագետներ, գրվեց ատենախոսական թեզ համատեղ փոխայցելություններով, որի ընթացքում հավանություն արժանանալով ժյուրի կողմից այն համարվեց ընդունված։ Մենք տարբերություն չկա, չէ՞, թե մարդը որ երկրում է ստացել իր գիտական աստիճանը։ Պրոկարքերի վերաբերյալ կան տարբերություններ, մենք ժառանգել ենք, քանի որ խորհրդային աստիճանաշնորհման համակարգը, ըստ էության մեր աստիճանաշնորհման համակարգը էապես չի տարբերվում հետ խորհրդային տարբեր տարածքում գործող պետությունների աստիճանաշնորհման համակարգերից, իսկ արևմտյան Եվրոպայում, Միացյալ Նահանգներում մի քիչ այլ է, օրինակ նրանք մի մասը երկրներում երկրորդ աստիճանը չունեն գիտական, իսկ մասնագիտական խորհուրդները մշտական հիմունքներով չեն գործում, օրինակ արևմտյան Եվրոպայի երկրներում, մինչդեռ մեզ մոտ դրանք Բարձրագույն որակավորման հանձնաժողովի ստեղծած մասնագիտական հանձնաժողովներն են, որոնք մշտապես գործում են եւ գործերը ընդունում են։ Շնորհակալություն, թույլ տվեք հրավիրել մեր մյուս հյուրին, մենք շատ ենք խոսում կրթության և գիտության նախարարությունից, նրանց ներկայացրած տվյալներից եւ առհասարակ հասկանանք տարեց տարի բյուջեն գիտությանը նվիրված արդյոք ավելանում է կամ կարողանում է պրակտիկ կերպով օգնություն ցուցաբերել։ Հրավիրենք կրթության և գիտության նախարարության գիտության պետական կոմիտեի աշխատակազմի ղեկավար պարոն Լևոն Մարդոյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն գալու համար, պարոն Մարդոյան, նախ խնդրում եմ կնշեք, ինչպիսի գործառույթ է իրականացնում գիտության պետական կոմիտեն։ Գիտության պետական կոմիտեն հանդիսանում է կառավարության, ուրեմն գիտության ոլորտում քաղաքականության մշակումը եւ իրականացնումը։ Բյուջեի ձևավորման հիմնական փաստը ինչպես է տեղի ունենում եւ արդյոք քննարկվում է, ենթադրենք, գիտության պահանջը կամ գիտնականների քանակը կամ չգիտեմ ինչ ուսումնասիրությունների հիման վրա է տեղի ունենում այդ։ Համաձայն ուրեմն գիտության և գիտատեխնիկական գործունեության մասին օրենքի, ուրեմն բյուջեի հատկացումները գիտությանը սահմանվում է տվյալ դեպքում ՀՆԱ-ի աճով, յուրաքանչյուր տարի ՀՆԱ-ի աճով, որքան ՀՆԱ-ի աճում, այնքան էլ ավելանում է ուրեմն գիտության հատկացվող գումարները։ Սա օրենքը և օրենքի պահանջները մեր կառավարությունը միշտ իրականացնում է, կատարում է։ Այսինքն կապ չունի գիտնականների քանակը, կապ չունի գիտնականների քանակը, դա որոշվում է, թե տվյալ, ասենք, թե եթե խոսքը գերում այն որևէ կազմակերպության մասին, ապա կապ ունի դրա ֆինանսավորման հետ, ուղղակի տվյալ ֆինանս։ Այսինքն վերջնական արդյունքում դա նաև ուրեմն գալիս է բյուջեին, բայց ոչ թե շարժումը գնում է վերևից ներքև, այսինքն գումարը հատկացվում է կառավարության կողմից եւ հետո նա վերաբաշխում է, եւ ոչ թե հակառակը։ Գոյություն ունեն ուղղակի ծրագրեր, եւ եթե հնարավորություննա լինում, կառավարությունը մեզ ուրեմն գնում է ընդառաջ եւ դանում է, եւ քանի որ խոսքը այդ մասին գնաց, որ ներքևից նույնպես քայլերի լինում, ու այս վերջերս բոլորն էլ այդ մասին խոսում են, ուրեմն մենք հաջողվեց եւ համոզել կառավարությանը եւ կառավարությունը գնաց մեծ թարած, եւ ուրեմն գիտական աստիճանների համար տրվող հավելավճարները ուրեմն դարձան 2.5 անգամ ավելացան, այսինքն գիտությունների տեխնացում ստանում էր 10,000 դրամ հավելավճար աշխատավարձին մինչեւ այսինքն 14, եւ այս տարի կստանա արդեն 25,000, իսկ գիտությունների դոկտորը 20-ի փոխարեն կստանա արդեն 50,000։ Որքան է միջին աշխատավարձը գիտական աշխատողի? Ուրեմն ես ասեմ այսպես, միջին աշխատավարձով ու տարբեր կազմակերպություններ, բայց բյուջեում
բյուջեին, որ մենք ուղղակի դնում ենք, թե որքան պետք է մոտավորապես հաշվարկ, գոյությունը մեզ մոտ հաշվարկային միավոր, և եթե այսպես ասենք, մեկ հաշվարկային միավոր, ասենքն մեկ հաստիկ հաշվենք և այլ, դա այս տարի 2015 թվականին կլինի 80,300 դրամ, դա եկամտային հարկը, իսկ դա ուղղակի տրվում է մոտավորապես կազմակերպությանը, բայց կազմակերպությունը, քանի որ իրականացնում է ծրագիր, ապա այդ ծրագրի ընթացքում նա կարող է ծրագիր անել 100 հոգով, կարող անել 50 հոգով, և հետևաբար ըստ դրանից էլ կախված է, թե ինչպիսի աշխատավարձներ նա կարող է տրամադրել։ Եթե լինի ծրագիր։ Իսկ ծրագիր առանց ծրագրի նրանք չեն կարող ստանալ բյուջետային ֆինանսավորում։ Շնորհակալություն, մենք նշեցինք 2012-ին մեկնարկեց երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիրը և այն իրականացվում է Հայաստանի Հանրապետության նախագահի Հովանու ներքո։ Կարլեն, ես կխնդրեի, քանի որ դուք եք հիմնականում առնչվում այս ծրագրերին, ես կխնդրեի ներկայացնեք, Գևորգ, դուք էլ համեցեք, կարող եք միանալ, ներկայացնեք ինչին է, ինչպես է բաշխվում այդ գումարը, ինչպիսի ծրագրեր են իրականացվում, որովհետև սովորական մահկանացույի համար, ինչպիսին ես եմ և մեր հեռուստադիտողներից շատերը, գիտությունը բանավոր մի բան է և պրակտիկ դաշտում նա չի տեսնում դրա պտուղները և գնում է գումար անհասկանալի ինչին, հա, փորձենք ավելի մաթեմատիկ կերպով ներկայացնել, համեցեք։ Իրականում հենց ամենասկզբից ծրագիրը, երբ որ մեկնարկեց, մենք հիմնական ուղություններ առանձնացրեցինք նախապես պլանավորելու համար, հիմնական ուղությունները հետևյալն են, ուրեմն առաջինը խրախուսվում է երիտասարդ գիտնականների արտասահմանում կազմակերպվող գիտաժողովներին մասնակցությունը, այսինքն մենք գումար ենք տալիս, որպեսզի երիտասարդ գիտնականը իր գիտական հետազոտությունները միջազգային հեղինակավոր գիտաժողովների ընթացքում հնարավորություն ունի մեկնի ու ներկայացնի։ Մեկ այս կետին մեկ ենթահարց, հիշեք, որ շարունակեք, դա չի վախեցնում արդյոք և չի տանում մեր ներուժը, որը կարող էր մնալ այստեղ և զարգացնել։ Իրականում չէ, որովհետև գլոբալիզացվող աշխարհում գիտնականը Հայաստանում մեկուսացված ապրել գործունեություն իրականացնել չի կարող, ինքը պետք է գնա արտասահման շփվի, տեսնի դրսում իր համանման գիտնականները ինչ հետազոտություններ են անում իր մասնագիտությամբ, ինչ գիտական նոր ուղություններ կան, որ կարողանա նաև կողմնորոշվի ու իր հետագա գիտական հետազոտությունները այդ ուղությամբ միջազգային մակարդակին հարիր իրականացնի։ Երկրորդ հիմնական ուղությունը, որ իրականացնում ենք, տեղում գիտաժողովների, այդ թվում նաև միջազգային գիտաժողովների անցկացումն է։ Սա ևս կարևոր է, որովհետև եթե առաջին ծրագրի դեպքում առանձին վերսած անհատ էր մեկնում տեսնելու, հիմա մենք հնարավորություն ունենք դրսից մասնագետներ հրավիրել ու տեղի ավելի շատ գիտնականներ առնչվեն, քննարկումներ կազմակերպեն և այլն։ Երրորդ ուղությունը գիտական խմբերին դրամաշնորների տրամադրումն է, տարեկան կտրվածքով, մրցութային հիմունքներով գիտական խմբերը երիտասարդ գիտնականներից բաղկացած թեմաներ են առաջարկում գիտական հետազոտություններ իրականացնելու ու ֆինանսավորում են ստանում այդ մի տարվա ընթացքում որոշակի թեմայով գիտական հետազոտություն իրականացնելու։ Մեկ վարկյան շնորհակալություն, Գևորգ, ինչպես են ձևավորվում այդ գիտական խմբերը ըստ թեմայի, ըստ նախասիրությունների, ըստ տեսակի։ Չէ, իհարկե նշեմ, որ բոլոր ծրագրերը, որ Կարլենը նշեց, մենք հենց ի սկզբան է հիմքում դրել ենք համաֆինանսավորման սկզբում, որպեսզի այդ 200 միլիոնը կարողանա ավելի մեծ բյուջե ներգրավել թե տարբեր գիտական կազմակերպություններից, թե տարբեր ֆոնդերից և թե առհասարակ Հայաստանի Հանրապետությունում հենց գիտության զբաղվող տարբեր գերատեսչություններից։ Ինչ ասել է համաֆինանսավորում։ Այսինքն, եթե նշված ծրագրերից, օրինակ գործողումների համար մենք տրամադրում ենք միջև 400,000 դրամ, սակայն բոլորս էլ գիտենք, որ 400,000 դրամով միայն տոմսի գումարը, իհարկե, դրա համար համաֆինանսավորման այլ աղբյուրներից, նաև համաֆինանսավորման սկզբունքով պետք է կարողանա նաև տվյալ երիտասարդը, այսինքն մենք նաև դոնորներ ուրիշ, դոնորներ, այսինքն մենք համագործակցում ենք տարբեր կազմակերպությունների հետ։ Շնորհակալություն, Կարլեն, խմբերը ինչպես էին ձևավորվում։ Խմբերը ձևավորվում են ինստիտուտներում, այսինքն կան արդեն լաբորատորիաներ, որտեղ երիտասարդներն են ներգրավված, իրենք հետազոտություն են անում, դրա շրջանակներում իրենց մոտ գաղափար է ծագում որոշակի նեղ ուղղությամբ հետազոտություն իրականացնել, դրա համար հավելյալ նյութեր են պետք, սարքավորումներ և այլն, պլյուս աշխատավարձ իրենց, հա, բազային աշխատավարձին գումարած, բյուջե են կազմում, գաղափարն են ներկայացնում ու համապատասխան գիտական փորձակենություն անցնելուց հետո ֆինանսավորվում կամ չի ֆինանսավորվում։ Բյուջեն կազմում է, նոր է գաղափարը ներկայացվում, թե ըստ գաղափարի որոշվում է բյուջեն։ Ըստ էության գաղափարը պետք է լինի, որը կենթադրի արդեն բյուջեի կազմում։ Շնորհակալություն, դուք ուղղակի նշեցիք հակառակը։ Գիտության վիճակը և գիտության զարգացումներն են քննարկում այսօր մեր տաղավարում, կարճատև դադար։
դա միայն պետության գործը չի, դա չի կարելի ամբողջովին դնել պետության ուսերի վրա եւ որպեսի ամբողջությամբ գիտությունը ֆինանսավորվի պետության կողմից։ Միանգամից գիտության ոլորտում, նամանավանդ կիրառական գիտության ոլորտում եւ ֆունդամենտալ գիտության արդյունք չեն կարող ակնկալել։ Ամենապարզ օրինակը, կանգնացրեք փողոցում 1000 հոգու եւ հարցրեք ինչ է արել իր կյանքում Վիկտոր Համբարձումյանը, մեր խոշորագույն գիտնականը։ Ես վստահեցնում եմ, որ 900 հոգին ոչ մի բան չգիտի իր մասին, բացի անունից, որ լսել է։ Հրայր, երբևից է եղել է, որ դիմեք որևէ նման ֆինանսավորման կամ դրամաշնորհի մասնակցեք ծրագրին։ Եգացին օրինակ դիմել եմ, ունեմ մի դրամաշնոր գատայի հետ համատեղ, հա, որը հիմա ընթացքի մեջ է, բայց դա լուրջ գումարներ չեն, եւ ասել որ գիտության երիտասարդ գիտնականների հարցերը լուծում են դրանով, շատ սխալ է։ Ինչքան է հրայր գումարը։ Ասեմ 50000 դրամի կարգի։ Չէ, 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 գրանտի գումարը։ Գրանտի գումարը։ Պարզ է, ինչքան աշխատավարձը գրանտի գումարը 7000 դոլար էր, հա, 7000 դոլար էր, որից աշխատավարձերին ռեալ հասնում է այդքան մարդկանց։ Այսինքն 80000-ին պարոն Մարդյանի նշած հավելյալ միայն այս մի ծրագրով երիտասարդ գիտնականը եւս 50000 ծրագիր կա, քանի հոգի անց, քանի ծրագիր անց։ Եկածի շրջանակներում շուշ 40։ Դա բավարար քանակություն է, որպեսզի ասեք, որ երիտասարդությունը նորմալ պրոբլեմները լուծված է։ Բայց ո՞վ է ասում, որ երիտասարդների պրոբլեմները լուծված են։ Ծավալները շատ փոքր են։ Ես մի բան կուզենամ ներկայացնել, հա, դա ծավալի ֆինանսավորման հարցն է։ Իհարկե գիտությունը ունի խնդիրներ, բայց պետք է տարանջատել, գիտությունը իր ներսում չունի սկզբունքային խնդիր։ Սկզբունքային խնդիր կա երկու հատ, որը գիտությունից, գիտական համակարգից դուրս են։ Դրանցից մեկը ֆինանսավորման խնդիրն է, այսինքն կա ակնհայտ կամքի բացակայություն, կամ եթե ուզեք ասեք չկամություն, հա, այդ ֆինանսավորումը տրամադրելու, որը հետևալ կերպ է. Եթե միջազգային հայտնի փաստա, որ եթե դու գիտությանը տրամադրում ես հնայի 1%-ից պակաս, ապա գիտությունը քո մոտ մահանում է, հա, չնայած նրան, որ շնչեց, ինչ որ շարժվեց եւ այլն, բայց նա մահանալու է վերջի վերջո։ Եթե մեկից ավելա, ապա գնալու է զարգացում, որը համեմատ մյուս երկրների կարող է բերել իրան ինչ որ ստրատեգիական կամ ազգային անվտանգության խնդիրների լուծման։ Հայաստանում տրամադրվում է 0.25% մոտ։ Նա հիմա 0.28 է, թե ոնց նայած ինչպես են հաշվարկում դրան։ Հա, այսինքն դա ակնհայտ շատ քիչ է, խնդիրներից մեկն է։ Ու մինչև դա չհասցվի 1%-ի, այդ խնդիրները չեն լուծվելու։ Այդ խնդիրները միշտ մնալու են, ինչքան էլ չփորձեք գումարներ տրամադրել, մի հոգուտակ 400000, մյուսին 1 միլիոն։ Հրայր, իսկ ինչպես պետք է այդ լուծվի, արհեստականորեն փորձեն զարգացնել, ակտիվացնել, որից հետո սկսի։ Լուծման համար մենք 2011 թվականին մի ռեպորտ դուրս եկավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի, որտեղից երևում էր, որ Հայաստանի գիտության վիճակը բավական բոլորովին ողբալի չէ։ Այսինքն Հայաստանը տարածաշրջանի նկատմամբ պահպանում էր իր գիտական արդյունքի բարձունքը, հա, դա գիտական հոդվածներն են իհարկե հիմնականում, հա, եւ նույնիսկ Ամերիկայի դեսպանը բազմիցս նշել էր, ոգևորված էր այդ փաստով, որ այստեղ կա ներքին պոտենցիալ, հա, բայց ռեալ դա հնարավոր չէ իրականացնել։ Անընդհատ խոսում են, որ գիտնականները իրենց գործը չեն արում, չեն անում, հա, բայց 10 թվականից հետո ակնհայտ դարավ, որ դա ուղղակի սուտ անիմաստ, ուղղակի նախադասություններ, գիտությունը շատ լավ էր աշխատում։ Եվ մենք 11 թվականին սկսեցինք հասարակական շարժում, ֆեյսբուքյան էջ բացեցինք, պահանջում են գիտության ֆինանսավորման ավելացում պահանջով, հա, որի նպատակն էր հենց հասկացնել հասարակությանը, որ այդ 1%-ից ավելը պետք է տրամադրի։ Պիտի դառնա մոտ 3%, որպեսզի կարողանան մրցակցել այլ երկրների հետ։ Օրինակ Ռուսաստանը 1.8% էր տրամադրում եւ նպատակա դրել 2.5-ի հասցնել, այսինքն բոլորը հասկանում ենք։ Բայց Ռուսաստանի ֆինանսավորումների մասշտաբը, բայց խնդիրները նույնն են՝ մերնել, իրանցնել։ Իրանց մոտ ավելի վատ վիճակա գիտության մեջ, քան մեր մոտ իրականում։ Գիտության ֆինանսավորման վիճակը շատ չափը շատ քիչ է, մոտ 10 միլիոն, հա, թե 20 միլիոն միլիարդ դրամի կարգի, 13 հա երևի, հա 13 միլիարդ, մոտ 14 միլիարդ էս տարի, հա 14 միլիարդ, դա սարսափելի մեծ գումարներ չեն, դա հանգիստ կարելի է կրկնապատկել, եռապատկել եւ քառապատկել, կարելի համայն դեպս ինչ որ պլան գծել, թե ինչպես է դա արվում, հա, դա մի խնդիրն է ֆինանսավորումը։ Երկրորդ խնդիրը դա հարցերի լուծման մեխանիզմները, հա, օրինակ գիտության պետական կոմիտեն հրաշալի աշխատանքներ է անում, հրաշալի ծրագրեր է մշակում, հա, բայց որքանով է նա հասնում այդ ծրագրերի կյանքի կոչմանը,
Օրինակ երկու օրենք, որ մշակում էր շատ երկար ժամանակ, չէ, ինչքան ես հիշում եմ գիտպետկոմը, կար գիտական և գիտատեխնիկական գործնեության մասին օրենք, որ անընդհատ մշակվում է, լրամշակվում է, մի հիասքանչ օրենք, մի հիասքանչ նախաձեռնություն։ Միրաշք։ Բայց ինչքան արդեն, 2007-ից մինչև 15 թիվ, շատ երկար տարիներ, ու նա դեռ լրամշակվում է։ Գիտնականները, երիտասարդ, թե արդեն միջին տարիքի նախաձեռնությամբ հանդես գալիս են վերամշակելու այդ օրենքը։ 2000 մենք հետևում ենք գործընթացին, բնականաբար գիտպետքում երբ որ կազմում է, նա համապատասխան հետազոտում է միջավայրը եւ նա ներկայացնում է դա քննարկումների, հա, այսինքն դա հանրորեն քննարկված թեմաներ են եւ այդտեղ խնդիր չկա։ Խնդիրը ինչի դա առաջ չի գնում, հա։ Այսինքն ստեղ նշվեց, որ օրինակ ընդունվել է օրենքը, բայց դա ընդունվել է 2000 առաջին դերսմամբ անցել է օրենքը, չէ՞։ Դա եղել է 1.5 տարի առաջ։ Հիմա ինչի 1.5 տարվա ընթացքում տեղի չունեցել երկրորդ ընթերցումը։ Այդ հարցադրումը արել եք անկախ մեր եթերից։ Իհարկե, բնականաբար արվել է եւ այդ պահանջում են գիտության ֆինանսավորման աջակցության ծրագիրը ակտիվորեն հետևում էր այդ քայլերին, կազմակերպվել են բազմաթիվ քննարկումներ բոլոր հնարավոր պետական այրերի կողմից հետ։ Եվ ծաղկաձեռում նախագահը։ Եվ ծաղկաձեռում նախագահը խոստացավ, որ ինքը պարտադիր կասի, որպեսզի արագացնեն այդ գործընթացը, բայց անցել է արդեն 3 տարի, ոչ մի գործընթաց տեղից չի շարժվում, այսինքն տեղակնհայտ է ուղղակի քաղաքական չկամություն։ Եվ ամենատխուր պահը տեղենա, որ հասարակությունը ի վիճակի չի ազդել այդ գործընթացի վրա, այսինքն իսկ հասարակությունը ընդհանրապես իրազեկ է այն խնդիրներին, որոնք որ կան։ Եվ արդյոք գիտնական եւ հասարակություն կապը կա։ Մենք բոլոր հնարավոր ջանքերը գործադրում ենք նախորդ 3 տարվա ընթացքում, կարծում եմ բավականաչափ ընդլայնվել է գիտության վերաբերյալ մոտեցումը, որի մի փաստը հենց այս կազմակերպումն է, այս բանի։ Մյուսը նաեւ եգացի կողմից այդ գործընթացին աջակցությունն է, որը շատ կարեւոր բան է, որ հանրության ցույց է տալիս գիտության խնդիրները, հա։ Այսինքն տեղ քայլեր արվել են։ Այս միևնույնն է, պնդում ենք, որ հասարակությունը որևէ կերպ չի կարող ազդել դրանց վրա։ Իրականում հասարակությունը այսօր մեր երկրում բավական ոլորտներում, մենք էլ ամեն օր մեր գործնական ընթացքում տեսնում ենք, որ որոշակի դերակատարում ունի, կարողանում է պետական մարմիններին ստիպել ինչ որ քայլեր ձեռնարկել։ Գիտեք, ես ինչն եմ ուզում հասկանալ, գուցե եթե լինեն պրակտիկ քայլեր գիտնականների կողմից եւ այնպիսի տեսանելի հաջողություններ, գուցե ես շատ հիմա պարզուկ մի բան եմ ասում, այդ տեսանելի հաջողությունները դառնան խթան ոչ միայն հասարակության համար, որը սկսի ներազդել, այլև նույն կառավարության որոշ անդամների։ Ես մի բան կասեի սկզբից, ուրեմն դա հին ասացվածքը կարելի ասել, որ ինչա ովը ինչա իրենց կամ ովը իրենց ներկայացնում գիտնականը, նա մի մարդ է, որը փորձում է պետության հաշվին իր հետաքրությունները բավարարել։ Սկսենք դրանից։ Եվ այստեղ քանի որ ժայրը շատ ճիշտ բաներ էր ասում, խոսքը գնում էր ֆինանսավորում քիչ է եւ այլն, իհարկե քիչ է, բայց եկեք այստեղ մի բան չմոռանանք, որ ամբողջ աշխարհում մենք ինչ-որ թվեր եւ բերում ենք եւ հնայի մասին, բայց դա միայն պետության գործը չի, դա չի կարելի ամբողջովին դնել պետության ուսերի վրա եւ որպեսի ամբողջությամբ գիտությունը ֆինանսավորվի պետության կողմից։ Գուցե սա խորհրդային ժառանգությունն է։ Հիմնարար գիտության մասին, եթե խոսքը գնում է հիմնարար գիտություն, որտեւ հիմնարար գիտությունը դա նաեւ գիտելիք է, հիմնարար գիտությունը դա մշակույթ է եւ դա պարտադիր պետքա պետությունը վերցնի իր վրա եւ դա փորձի։ Իսկ մյուս գիտական ուղղությունները նրանք չպետք է վերցնեն։ Եվ այստեղ իհարկե խոս գնաց, թե ինչ է արվում։ Մենք հիմա օրինակ ասենք, թե երկրորդ անգամ ենք այլ, շուտով երրորդ անգամ կհայտարարենք մրցույթը, որը կոչվում է կիրառական, ուրեմն արդյունքի ձեռքբերման ուղղության մրցույթ։ Այսինքն մենք ընդունում ենք հայտեր։ Եվ այստեղ տեսեք, բայց քանի որ կիրառականը դա պետք է ներդրվի տնտեսության մեջ, հետևաբար այստեղ պետք է այսօրվա մեր տնտեսությունը նույնպես պատրաստ լինի ֆինանսավորել։ Եվ մենք առաջին անգամ հայտարարեցինք մրցույթը, մեր մրցույթի կարևորագույն պայմաններից մեկը կայանում էր այն, որ հայտերը, ովքեր ներկայացնեն, պետք է նաև ներկայացնեն համաֆինանսավորման ամբողջ բյուջեի 15%-ի չափը, որը պետք է լինի ուրեմն մասնավոր բիզնեսից։ Անցյալ տարի մենք դա դարձեցինք արդեն 25%։ Մի հաջորդը կլինի 40%։ Այսինքն սա նույնպես այն գործոնն է, որ դու կարողանաք բերել մասնավոր բիզնեսը, որը ոչ մի վստահություն այսօր այդքան չունի մեր գիտության եւ մեր գիտնականների հանդեպ, որ նրանց կարողանանք բերել դեպի գիտություն։ Իսկ մի բան եմ ասեմ, եթե դժվար չի։
Եվ այստեղ դուք ասում եք ինչ բան կա, որ մենք տեսնում ենք, եւ դա չպետք է լինի հայկական ինչ-որ մի հատ դրոշ, որ մենք ասենք, ասա հայերեն են կարել եւ վերջ։ Եթե լինի շատ լավը, բայց դուք տեսնում եք հիմա ձեր ձեռքին ինչ հոյակապ բան կա, սա գիտությունն է, չէ՞։ Եվ այստեղ կարող է եւ մեկ մեր աշխատողներից մեկից, մեր գիտնականներից մեկի մի հատ հասարակ գրած բանաձևն էլ կարող է օգուտ տալ։ Պարոն Մարդուհին, ես ամեն օր օգտվում եմ ծորակից, վանենթաթ հիշում եմ Ալեք Մանուկյանին, բայց ցավալիորեն այնուամենայնիվ Ալեք Մանուկյանը խորհրդային տարիներին խորհրդից դուրս էր, այսինքն սովետից դուրս կարողացավ ամրագրել իր գյուտը եւ որպես գիտնական մենք միևնույնն է նրա ներուժը չօգտագործեցինք։ Եվ այդ ֆինանսավորումները կարող էին մնալ այստեղ, պարոն Միքայելը։ Այդ կապակցությամբ ամփոփելով իրոք կարևոր հարցադրում է հասարակության գիտության կապը եւ ինչու՞ չէ նաեւ ազգային ժողովը կարող են դիտարկել որպես հասարակության ներկայացիչ, ընտրյալների ներկայացիչ, որոնք ովքեր հենց քննարկում եւ ընդունում են այդ բոլոր օրենքները։ Հիմա այստեղ գիտնականների անելիքները շատ-շատ են իմ կարծիքով եւ մենք շատ թերանում ենք։ Այստեղ պետք է ինքնակնադատաբար մոտենամ։ Այո, մեր գիտությունը տեսանելի չի հասարակության համար։ Մարդիկ չգիտեն մենք ինչով ենք զբաղված։ Ամենապարզ օրինակը՝ կանգնացրեք փողոցում 1000 հոգու եւ հարցրեք ինչ է արել իր կյանքում Վիկտոր Համբարձումյանը, մեր խոշորագույն գիտնականը։ Ես վստահեցնում եմ, որ 900 հոգին ոչ մի բան չգիտի իր մասին, բացի անունից, որ լսել է։ Այսինքն կոնկրետ ինչով է նա հայտնի, ինչով է լավ աստղագետ, ինչով է լավ գիտնական։ Եթե Համբարձումյանի մասին չգիտեն, ինչ խոսենք այսօրվա գիտնականների մասին, որ փորձում ենք ինչ-որ տեղ մեր նիշը գտնել, ասենք համաշխարհային գիտության մեջ։ Նշանակում է, որ մենք պետք է այդտեղ այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկենք։ Այնուամենայնիվ ես փնտրում եմ, որ մեզ մոտ գիտությունը ինքն իր համար է աշխատում։ Մի քիչ իհարկե պայմանական հասկանալի է, ինչ եմ ուզում ասել։ Կարծես առանցին մի հատված է հասարակության, ոչ մի կապ չկա ընդհանուր մարդկանց, այսինքն հասարակ մարդը չգիտի ինչ է անում այսօր հայ գիտնականը։ Հասկանալի է, որ տեխնիկական բոլոր նվաճումները ի վերջո գիտության շնորհիվ են, եւ ես նույնիսկ կարող եմ օրինակ բերել, որ շատերը չգիտեն, որ այսօր, որ ունենք ատոմային էներգիա, դա աստղագիտության շնորհիվ է, բայց դա եղել է տասնյակ տարիների մշակումների հետևանքով։ Բայց դա պետք է ասել, պետք է ցույց տալ, պետք է բացատրել մարդկանց, ոչ թե շատ տիպիկ ամփոփիչ խոսքեր։ Շնորհակալություն, պարոն Միքայելյան, մի տողով, որովհետև ժամանակն անողոք է ոչ միայն գիտնականների, այլև մեր նկատմամբ։ Միանգամից գիտության ոլորտում, նամանավանդ կիրառական գիտության ոլորտում եւ ֆունդամենտալ գիտության արդյունք չեն կարողական կանել։ Ատոմ, ես ուզում եի ասել, որ հիմա բայց եկեք լավը տեսնենք էլի, քանի որ այստեղ օրինակ հավաքված են մարդիկ, որոնք տարբեր ոլորտներից են, բայց իրենց մտահոգությունները մեկը մյուսի կիսում է։ Սա արդեն լավ է, եւ քանի որ մենք էլ իրար արդեն ճանաչում ենք եւ գիտենք, մտածում ենք մենք ինքներս այսքան մարդկանցով կնպաստենք առաջիկա քայլերով մեր գիտության ավելի հանրայնացմանը եւ զարգացմանը Հայաստան։ Շնորհակալություն, ես այնուամենայնիվ իմ վերջաբանը կկառուցեմ պարոն Միքայելյանի ասացի հիման վրա։ Այո, հասարակություն եւ գիտություն ու գիտնական անհատապես կապը պարտավոր եւ պարտադիր մի պայման է։ Եթե չլինի այդ կապը, մենք չենք լինի շահագրգռված զարգացնելու։ Եվ չլինի աճ, եւ չլինի նաեւ տնտեսության շահագրգռվածությունը, եւ չի կարող մասնավոր սեկտորը այդքան խորանալ ու հասկանալ, թե ինչպիսի լուրջ իրավիճակ է տիրում գիտության ասպարեզում, որպեսզի կարողանա այդ ներուժից օգտվել։ Սա փող կապակցված մի շղթա է։ Սակայն չմոռանանք, որ գիտությունն է այն ներուժը, որը կարճ ժամանակում կարող է տալ իսկապես լուծումներ ու մրցունակ տնտեսություն ստեղծել, ինչը մեզ այսօր օդի պես անհրաժեշտ է։ Իսկ այն, որ Հայաստանի, ավելի ճիշտ հայ ազգանուններ ունեցող հայ ազգությամբ հրաշալի գիտնականներ աշխարհը զարգացրել են եւ ունեցել են շատ լուրջ ներդրում եւ ունեն էլ այսօր մեր երիտասարդների իդեմս երիտասարդների, դա փաստ է։ Պարզապես պետք է պահել այդ կապը եւ հասարակություն ասվածի մեջ չմոռանալ ու չտարանջատել գիտնականին։ Գիտնականն էլ հասարակության մի կարեւոր բաղկացուցիչն է։ Շնորհակալություն բոլորիդ այստեղ գալու, թող սա լինի եւս մեկ քայլ այդ անջրպետը վերացնելու գործում։ Կհանդիպենք մյուս անգամ, երբ արդեն կունենանք հրաշալի գիտական նոր հետազոտություններ։